这词儿。Anni, aşkına hoş geldin. Dinlediğiniz için biraz sinirlen buyurlarım. Doluruz. O zaman bağırlar sonra. Buyurun sana alışın Nero. Katrin eminiz, bağırsın eminiz. Baş koranda. Doğru. Sana alışın be. Yazın be. Yemin satın ediyoruz, yaşıyorlar. Katrin be. Եվ խնդրում եմ բոլոր տղամարդկանց բացեն իրենց դիմացը դրված բոլոր հոգելից կրիչքները, լսնելով գավաթներս, մեկս մյուսին ասենք, բարո տեսանք, բարի ժամանց մեզ, համով ոտով քեֆանենք, ուրախանանք և ուրախացնենք մեր այսօրվա հովելյարին։
ստեղծել է Տիկին Գրետա Գյուրջաճյանը։ Իրեն ստեղծել են անոր հարկական ուժակ, օրինակելի ուժակ և նվիրել աշխարհին